Շնորհակալություն։ Միջազգային կառույցներից շեշտեցիք ԵԱՏՄ-ի կառույցը, որտեղ գործող աշխատակիցները պետք է այսուհետ դառնան պարտադիր կուտակային վճարողներ։ Ես ճիշտ եմ հասկանում, որ այդ կառույցը դառնում է հարկային գործակալ այդ առումով, և արդյոք ԵԱՏՄ-ն միակ միջազգային կառույցն է, որի աշխատակիցները դառնալու են պարտադիր կուտակայինի մասնակիցներ։ Շնորհակալություն, Տիկինթանդիլյան։ Ոչ, այդ կազմակերպությունը չի դառնում գործակալ, քանի որ Հայաստանի Հանրապետությունը դե յուրե իրավունք չունենա ազդել միջազգային կառույցի վրա իր օրենսդրությամբ։ Այդ կազմակերպությունը ուղղակի պատրաստակամություն է հայտնել, նաև որոշ այլ կազմակերպություններ իրենց աշխատողների համար փոխանցել գումարներ իրենց աշխատողների ռեզիդենտության վայր, երկիր, հետագայում կենսաթոշակ ապահովելու նպատակով։ Այսինքն ԵԱՏՄ-ը, քարտուղարությունը, դատարանը եւ այլ իրենց բյուջեներում պլանավորում են համապատասխան վճարներ, որպիսի վճարեն իրենց աշխատողների համար, Ռուսաստանի քաղաքացիների համար օրինակ վճարում են։ Քանի որ Հայաստանի Հանրապետությունը չունի նման համակարգ, այդ գումարները մնում են տվյալ կազմակերպության բյուջեում սառեցված։ Հիմա այս օրենքի ընդունումից հետո միջազգային կառույցները, որոնք որ չունեն իրենք իրենց կենսաթոշակային համակարգը, օրինակ Համաշխարհային բանկը ունի իր կուտակային կենսաթոշակային համակարգը, ԵԱՏՄ-ն, որը որ չունի նման համակարգ, պատրաստ է կփոխանցի գումարները Հայաստանի Հանրապետության պետական բյուջե, մի մասը նաև կուտակային իր աշխատակիցների կուտակային հաշիվներին, հետագայում այդ մարդիկ երբ որ կգան, կարողանան ստանալ կենսաթոշակ։ Սովեն պատասխանեցի հարցին։ Արձագանքելու համար Մանե Թանդիլյան։ Իսկ ունեք տվյալ, թե քանի աշխատակցի մասին է խոսքը, և արդյոք նրանք նոր էին միանում համակարգին, թե նախկինում էլ աշխատում, վճարում էին այդ վճարումները։ Հստակ տվյալներ չունեմ, մոտ 50 հոգի։